Չգիտեմ, մի քիչ հուզված եմ։ Պրոստը մենք պետքա պատկերացնենք, այդ ժողովուրդը ինչ տարիներ ա ապրել, ինչերի միջով անցել։ Ու հիմա կարծես այդ կարոտը նորմալ ղեկավար ունենալու, որ չեն զսպում իրանց, մոտենում են, գրկում են, որովհետև ղեկավար չեն ունեցել երբևէ, որ իրանց մարդու տեղ դնի։ Այսքան հալածանքներից հետո, այսքան հարվածներից հետո այդ մարդը տենց էլ չփոխվեց։ Նիկոլի հետ է։ Չփոխվեց այդ մարդը։ Այդ մարդը ոնց սիրում է իր երկիրը, ոնց սիրում է իր ժողովրդին, տենց էլ մնաց։ Այդքան այլասերվածություններից, այդքան այլանդակություններից հետո։ Ասում է, եղբայր, ներողություն ենք խնդրում, որ բոլորինը չենք կառուցել։ Ախր բոլորինը ուզենար էլ չէր կարող կառուցել։ Պրոստը մոտեցման հարցն է։ Մոտեցման, բացատրությունների, որպեսզի իր ազգը հասկանա, ինքը գիտակցում է իր ազգը, ինչքան բան չի կարա հասկանա։ Ու այդ ազգի կողմից այդքան հալածվելուց հետո այդքան սերը մնում է իր մեջ։ Որտեղից է այդ ռեսուրսը քո մեջ, Նիկոլ։ Ես մի անգամ Մոսկվայում, երբ որ առաջին անգամ YouTube-ով տեսա Լարա Ֆաբիանի համերգը, 6000 հոգի նստած, ինքը մտնում է դահլիճ ու պետք է երգի «Je t'aime» երգը։ Ու այդ ժողովուրդը սկսում է իր փոխարեն այդ երգը երգել։ Ու այդ «Je t'aime» ասելու ժամանակ անենց էր գոռում այդ ժողովուրդը, այդ 6000 հոգին։ Լարա Ֆաբիանը նստած լացում էր։ Ես հիմա նայում եմ մեր ժողովրդին, ոնց է գրկում, ոնց է սենց Նիկոլին շնորհակալություն հայտնում։ Ուզեմ հասկանամ ինչ է զգում։ Ինչ է զգում իրա մեջ։ Այդքան լկտիների կողմից այդքան արտահայտություններն ու ժողովրդի էս սերը։ Այնքան եմ ուզում, որ ժողովուրդս խելացի գտնվի։ Նիկոլը որ ընտրվելու է, էդի հաստատ։ Այնենց եմ ուզում գրկեմ այդ ժողովրդին։ Ինչ լավ ա, որ դուք կաք։ Ինչ լավ ա, որ այդքան գնահատող եք։ Ու ձեր նմանների շնորհիվ ա, որ այս երկիրը մինչև օրս գոյություն ունի։ Նայում եմ ինչ ջիգյարով են գրկում Նիկոլ Փաշինյանին։ Անպայման ուզում են ձեռը բռնած լինեն, էլ չեմ ասում, որ ուզում են ձեռը համբուրեն։ Որտեւ այդ մարդիկ տարբերություն զգում են, որտեւ այդ մարդիկ իրանց նկատմամբ վերաբերմունք են զգում, որ երկրի ղեկավարը իրանց մարդու տեղ ա դնում, հարգում ա, իրանց հոգսերն ա հոգում։ Էս ժողովուրդը, որ մոտենում ա, սենց սրտաճմլիկ, գրկում ա եւ այլն, դա ասում ա մի բան, որ էս ժողովուրդը կարոտ ա եղել նորմալ ղեկավարի, որ այդ ղեկավարը իրանց մարդու տեղ դնի, որ հայ լինի, ի վերջո հայ լինի։ Բայց մի հատ մա հարց եմ ուզում տամ, էլի։ Էս էլ արդեն որ երրորդ մարդն ա հանդիպում ա։ Որ ասում ա, զավոդ չկա, աշխատանք չկա, բայց տվյալ մարզում, քաղաքապետարանում ու լիքը շինարարական կամպանիաների մոտ աշխատող չկա։ Ասենք, մարդիկ գործ են առաջարկում, գործ անող չկա։ Բայց որ հարցնես, ա, զավոդ չկա է, որ ժողովուրդը աշխատի։ Խի ասենց։ Ասածս էն ա, որ ով որ ուզում ա աշխատի, այդ աշխատանքը գտնում ա։ Պատճառ մի բռնեք։ Իզուր պատճառներ մի բերեք առաջ։ Լիքը աշխատանքներ կա, որ աշխատող չկա։ Լիքը։ Թե շինարարության մեջ, թե ինչ որ արտադրամասերում։ Լիքը։ Ժողովուրդ, էսի էն Հայաստանը չի, որ հենեք ասեք բանա։ Գործ չկա։ Դրա համար ենք գնում Ռուսաստան։ Դե Ռուսաստանում նորմալ փող են տալիս, դե ինչ են տալի որ։ Խի՞։ Էդ որ հաշվես քո ճանապարհածախսը, էդ որ հաշվես դու այնտեղ ինչքան ես վարձ տալիս, էդ որ հաշվես ինչքան փող ես ծախսում ընդ ուտելիքիդ վրա, ստե քո տան մեջ։ Ստե ավելի բարձր ա դուրս ա գալիս աշխատավարձը, քան ստե այնտեղ։ Ու չգիտեմ, մի քիչ ճիշտ նայեք, էլի, մի քիչ ազնիվ նայեք ամեն ինչին։ Հետո մի բան էլ եմ ուզում ասեմ։ Եթե չեք աշխատում, նպաստավոր եք, թոշակառու եք, խնդրում եմ, խնդրում եմ, էլի ուղղակի աղաչում եմ ձեզ։ Գոնե դուք Տեսնելով այս ռեզուլտատները, որ ձեր թոշակները բարձրացվում է, ձեր դեղերը, դեղամիջոցները, վիրահատությունները եւ այլն, այդ ամեն ինչը արվում է հարկերի շնորհիվ, ժողովուրդ ջան։ Խնդրում եմ ձեզ, ուշադիր եղեք ձեր շրջապատի խանութների, բեզակալոնկեքի, բոլոր սպասարկման կետերում, որպեսզի ՀԴՄ-ներ տան։ Խնդրում եմ ձեզ, պապիներ ջան, տատիներ ջան, համբուրում եմ ձեր ձեռքերը։ Խնդրում եմ, շատ ակտիվ եղեք այդ հարցում, շատ ուշադիր եղեք այդ հարցում, որովհետև հենց դա է բերում զարգացման։ Չկա աշխարհում չկա մի պետություն, որ առանց հարկերը մուծելու ժողովրդի զարգանա։ Եթե այդպես լիներ, ամենազարգացած պետություններում հարկերը կիջնեին, այլ ոչ թե կբարձրանային։ Յուրաքանչյուր զարգացող պետությունում հարկերը բարձրանում են։ Ու կան պետություններ, որտեղի ժողովուրդը ասում է, ինչքան բարձրանա, այնքան իմ օգուտն է։ Ինչու՞։ Որովհետև ինչքան բարձրանում է, այնքան հոգս պետությունը ժողովրդի վրից վերցնում է։ Ուսումներ են երեխաների, մանկապարտեզներ են, վիրահատություններ են, փաթեթներ են առողջապահության եւ այլն եւ այլն։ Ուղղակի խնդիրը նրանումն է, որ եթե մի մասը պետականամետ ժողովուրդը մուծում է այդ հարկերը, իսկ մյուս մասը չի մուծում, ու եթե այդ հարկերը չի հերիքում, որպեսզի թոշակառուների, նպաստավորների հոգսերը հոգա պետությունը, դրա պատճառով հարկը բարձրանում է։ Այսինքն դուրս է գալիս անարդարություն։ Ինչ որ մեկը չի մուծում ընդհանրապես, ու օգտվում է նույն այդ փաթեթներից, իսկ մյուսը ճկարած մուծում է, ու էլի օգտվում է նույն փաթեթներից։ Կարճ ասած մտել եմ այս ուղերձովս մի բան ասեմ։ Նախ առաջինը շնորհակալություն ձեզ, ժողովուրդ ջան, որ դուք կաք։ Երկրորդը կոչս ձեր ջահելներին մի քիչ ստիպեք, թող գնան աշխատանքի։ Այն ջահելները, որ իբր գործ են ման գալիս ու չեն գտնում։ Աշխատանքը կա, ուղղակի որոշներին հարիր չի այդ աշխատավարձով, բայց սեփական մայրերին կամ հայրերին դաշտում աշխատելու համար այդ գումարով կղրկեն։ Ես մի անգամ չի որ հանդիպել եմ նման երևույթի։ Եվ երրորդը, խնդրում եմ ՀԴՄ-ների պահով այդքան լկտիների կողմից այդքան արտահայտություններն ու ժողովրդի սերը։ Այնքան եմ ուզում, որ ժողովուրդս խելացի գտնվի։ Նիկոլը որ ընտրվելու է, էդի հաստատ։ Այնց եմ ուզում գրկեմ այդ ժողովրդին։ Ինչ լավ ա, որ դուք կաք։ Ինչ լավ ա, որ այդքան գնահատող եք։ Ու ձեր նմանների շնորհիվ ա, որ այս երկիրը մինչև օրս գոյություն ունի։ Նայում եմ ինչ ջիգյարով են գրկում Նիկոլ Փաշինյանին։ Անպայման ուզում են ձեռը բռնած լինեն, էլ չեմ ասում, որ ուզում են ձեռը համբուրեն։ Որովհետև այդ մարդիկ տարբերություն զգում են, որովհետև այդ մարդիկ իրանց նկատմամբ վերաբերմունք են զգում, որ երկրի ղեկավարը իրանց մարդու տեղ ա դնում, հարգում ա, իրանց հոգսերն ա հոգում։ Այս ժողովուրդը, որ մոտենում ա, սենց սրտաճմլիկ, գրկում ա եւ այլն, դա ասում ա մի բան, որ այս ժողովուրդը կարոտ ա եղել նորմալ ղեկավարի, որ այդ ղեկավարը իրանց մարդու տեղ դնի, որ հայ լինի, ի վերջո հայ լինի։ Բայց մի հատ մա հարց եմ ուզում տամ, էլի։ Էս էլ արդեն որ երրորդ մարտն ա հանդիպումը։ Ռոսմա զավոդ չկա, աշխատանք չկա։ Բայց տվյալ մարզում, քաղաքապետարանում ու լիքը շինարարական կամպանիաների մոտ աշխատող չկա։ Ասենք մարդիկ գործ են առաջարկում, գործ անող չկա։ Բայց որ հարցնես, զավոդ չկա է, որ ժողովուրդը աշխատի։ Խի ասենց։ Ասածս այն ա, որ ով որ ուզում ա աշխատի, այդ աշխատանքը գտնում ա։ Պատճառ մի բռնեք։ Իզուր պատճառներ մի բերեք առաջ։